Հացի հետ է կապված։ Տես դրիկով, տես դրիկով, ոտե ոսում է հետի լավի է։ Հանրակական, հանրային հանրակական գողին, ես արձ եմ տալի, միջազգային որ կալուց ես գնում եմ, իս արձ եմ տալի, արձակի միջազգային ժառանգության, հիմա դուրս արի եւ ասա, ճիշտ են ասում Ստրասբուրգում, Փարիզում, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում, Եվրոպական դատարանում, գիտեն, Պոլիտոյի հաշվարկում, որ Հայաստանը ձեր իշխանությունը թքած ունի թե Արցախի մշակութային ժառանգության վրա, թքած ունի մի հատ կարանք չի, մի աստիճանի չեք ներքև։ Որ պտրում ենք մի աստիճան ներքև։ Thank you.
Այո, ժողովուրդ, ուշադիր եղեք ես կողմերից, այն հետև էլ մի գնացեք, կարևոր չեն դրանք, ուրեմն ես կողմերից, որև է դռնից, որև է աշխատակից դուրս գալու, մի չթողնեք, ուղղակի չթողնեք, եթե իրենք այդքան լավ, չթողնեք, ասեք հետ գնացեք ձեր, ասեք ներսում դուխեր էլ ունեն, ձեր փողերով զարկված, ամեն դեպքում չթողնեք. Bravo! Bravo!